Հետաքրքիր է, իսկ դուք ի՞նչ եք ուտում, երբ տխուր եք։ Վստահաբար շատերի մտքով առաջին բանը, որ անցավ, շոկոլադն է։ Ու շատ էլ լավ արեց, որ անցավ հենց շոկոլադը, որովհետև շոկոլադն իսկապես տխրությունը փարատող մթերք է համարվում։ Տխրության հետ հրաշալի պայքարում են նաև ելակն ու յոգուրտը, այնպես որ այսուհետ տխրության գրկում հարմար տեղավորվելու փոխարեն ձեռքի տակ ունեցեք շոկոլադ, ելակ և յոգուրտ և փարատեք ձեր իսկ տխրությունը։ Ողջույն, բարի գալուստ բարեկեցության լաբորատորիա։ Ես Արփինե Պողոսյանն եմ և սիրով պատրաստ եմ օգնել ձեզ բարեկեցության կերտման և պահպանման կարևոր ու պատասխանատու գործում։ Եթե այս ձևաչափը ձեր սրտով է, ապա առաջարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, միանալ մեզ Facebook-ում, Instagram-ում, TikTok-ում, որովհետև այսուհետ ամեն չորեքշաբթի և շաբաթ ժամը 20:00-ին հանդիպելու ենք, որպեսզի միասին մշակենք ու փորձարկենք լիարժեք ապրելու տարատեսակ բանաձևեր։ Պարզեցինք, որ տխրության հետ հրաշալի պայքարում են շոկոլադը, ելակն ու յոգուրտը։ Իդեպես տեղ թույլ տվեք նկատել, որ խոսքը առանց հավելումների շոկոլադի մասին է, որովհետև միայն այդ դեպքում դուք չեք վնասի ձեր առողջությունը և կբարձրացնեք ձեր տրամադրությունը։ Հիմա անցնենք ինձ հետաքրքրող հաջորդ հարցին. Իսկ դուք ի՞նչ եք ուտում, երբ բարկացած եք։ Այստեղ վստահաբար բոլորդ մեղավոր հայացքներով կկանխեք ձեր աչքերը ու որևէ հստակ պատասխան չեք տա, որովհետև բոլորս էլ, երբ բարկացած ենք, հիմնականում շատ ենք ուտում և ուտում ենք վնասակար ուտելիքներ, ինչը սխալ է և կրկին սխալ է։ Իդեպ բարկացած ժամանակ դուք կարող եք ուտել գետնանուշ, կարող եք ձու ուտել կամ կարող եք վայելել կանաց մուզի, որի մեջ անպայման պետք է ներկա լինի նեխուր։ Այո, նեխուրը, ձուն և գետնանուշը հրաշալի մեղմում են բարկությունը, այնպես որ այսուհետ նկատի ունեցեք։ Հիմա կհարցնեք, իսկ ինչ ուտել, երբ ստրեսի մեջ եմ։ Դրա պատասխաններ ունեմ։ Այդ ժամանակ կարող եք նուշ ուտել բրոկոլի կամ վարսակի փաթիլներով շիլա։ Վստահեցնում եմ ձեզ, ձեր ստրեսը ոտքեր կառնի ու կփախչի ձեր օրգանիզմից։ Եվ շատ էլ լավ կանի, որ կփախչի, որովհետև քրոնիկ ստրեսի արդյունքում մենք մշտապես ունենում ենք հոգնածության զգացողություն, ու այստեղ կարևոր հարց է առաջանում. իսկ ինչ ուտել, երբ հոգնած ենք։ Դրա պատասխաններ ունեմ։ Այդ ժամանակ կարող եք բանան ուտել, կարող եք խնձոր ուտել կամ ուտել ավոկադո։ Իհարկե հոգնածության դեմ պայքարում բանանը, ավոկադոն և խնձորը շատ լավ են, բայց բոլորս էլ գիտենք, որ հաճախ չէ, որ մենք դիմում ենք հենց նրանց օգնությանը, որովհետև երբ մեր ուժերը սպառված են, երբ մենք հոգնած ենք, շատերը դիմում են քաղցր գազավորված ըմպելիքի օգնությանը, ինչը սխալ է և էլի սխալ է։ Ինչու, որովհետև ընդամենը այս մեկ բաժակ գազավորված քաղցր ըմպելիքում կա 26.5 գրամ շաքար, ինչը համարժեք է ավելի քան 5 թեյի գտալ շաքարավազին։ Եվ որպեսզի այդ ամենը շատ ավելի տեսանելի լինի, ես այս 250 միլիգրամանոց տարայի մեջ կփորձեմ տեղավորել հենց այդ չափ շաքարավազ։ Սա մեր 1 թեյի գտալին համարժեք գտալիքն է, փորձեմ լցնել, 1, 2, 3, 4, 5, սա 25 գրամը և 1/4, որը համարժեք է այս չափին, 5 գտալ պոչիկով։ Եվ այսպես, հարգելիներս, երբ դուք ըմբում եք 1 բաժակ գազավորված քաղցր ըմպելիք, համարեք, որ հենց այդ ընթացքում դուք այսքան շաքարավազ տալիս եք ձեր օրգանիզմին, այսպես ասած տալիս եք ու չեք խնայում։ Ես չունեմ շաքարային դիաբետ, բայց այս պահին հատուկ ձեզ համար, ինչպես նաև ինձ համար, ուզում եմ չափել իմ արյան մեջ շաքարի մակարդակը, որից հետո հատուկ ձեզ համար խմելու եմ այս գազավորված քաղցր ըմպելիքը, որ ինձ համար պարզապես սարսափ է, ու մի փոքր անց կրկին չափելու եմ ձեր աչքի առջև, որպեսզի հասկանանք, թե այն ինչ կարող է անել մեր օրգանիզմի հետ, և այսպես գնացինք։ Այստեղ կարելի ասել, որ հատուկ թույլ սիրտ ունեցողների համար առաջարկում եմ մի պահ չնայել, մինչև ես կծակեմ իմ մատը, այսպես։ Կարծես թե ստացվեց առաջին անգամից։ Հիմա կդնեմ ստրիպը, տադամ, սա կդնեմ էստեղ, կփորձեմ մի քիչ էլ արյուն հանել, որովհետև խնայողական ռեժիմով էի ծակել, արյունս էլ ըստ երևույթին բավականաչափ խիտ է, դրա համար լավ չի գալիս,
Gnați. Եվ այսպես, տադամ, 4 ու 8, քիչ անց, կրկին ինձ ենթարկելու եմ այս փորձությանը. Եվ այսպես, այս անառողջ ըմպելիքով խմում եմ բոլորի առողջության կենացը. Գնացինք. Դժվար է, համբերեք. Քիչ մնաց, ստացվում է պաստորեն. Այո, ես դա արեցի. Մի փոքր սպասենք. Ստերևութին 10-15 րոպե, որից հետո ես ձեզ կտեղեկացնեմ արդյունքի մասին. Հիշեցնեմ, որ ես գտնվում եմ Բարեկեցության լաբորատորիայում, արել եմ փորձարկում քիչ առաջ Շաքարի մակարդակնի Մարիան մեջ 4 ու 8, որից հետո խմել եմ գազավորված քաղցր ըմպելիք, սպասել եմ 15 րոպե ու հիմա կրկնակի ստուգում եմ իրականացնելու։ Իդեպ ես առհասարակ չեմ խմում գազավորված քաղցր ըմպելիքներ եւ ընդհանրապես անգամ քաղցր հյութեր չեմ խմում, դրա համար այս ամենը ինձ համար իսկապես փորձություն էր ու հիմա ես սրտխառնոցուն եմ ու ինձ լավ չեմ զգում, բայց ամեն դեպքում, ինչպես ասում են, ինչ անում ենք անում ենք Բարեկեցության լաբորատորիայի համար։ Եվ այսպես դուբլ 2 գնացինք։ Ես իսկապես շատ խնայողական ռեժիմով եմ ծակում իմ մատը, որովհետև արյունը շատ դժվար է գալիս, բայց ստացվեց։ Այսպես դնում ենք ստրիպը, գնաց։ Այսպես, 15 րոպե անց տեսնենք, թե ինչ է արել իմ Արյան հետ այդ քաղցր ըմպելիքը։ 84, խնդրեմ, ընդամենը 15 րոպեվա ընթացքում մեկ բաժակ գազավորված քաղցր ըմպելիքը կարող է Արյան մեջ շաքարի մակարդակը 4 ու 8-ից դարձնել 84։ Այսուհետ դուք որոշեք ձեր բարեկեցության բաղադրիչների մեջ քաղցր գազավորված ըմպելիքը ներառում եք, այսքան շաքար ուզում եք լցնել ձեր օրգանիզմ, թե ոչ։ Իդեպ նշեմ, որ տիպ 2 շաքարային դիաբետը մեծապես պայմանավորված է մեր վարքագծով, մեր անառողջ կենսակերպով եւ ի վերջո բոլոր նրանք, ովքեր չեն հետևում իրենց առողջությանը, չեն հետևում իրենց սննդին, կարող են բախվել այդ խնդրին։ Էնպես որ առաջարկում եմ, ավելի ճիշտ խնդրում եմ, ուշադիր եղեք ձեր օրգանիզմի հանդեպ, հարգեք ձեր մարմինը, հարգեք ձեր միտքը եւ առողջ մտքեր պտտացրեք ձեր գլխում ու առողջ ծնվեք։ Դուք Բարեկեցության լաբորատորիայում էիք, ես Արփինե Պողոսյանն եմ, այսուհետ ամեն չորեքշաբթի եւ շաբաթ ժամը 20:00 հանդիպելու եք, որպեսզի միասին փորձարկենք լիարժեք ապրելու տարատեսակ բանաձևեր։ Ուրախ էի հանդիպման համար, կհանդիպենք կրկին։